Aici acruțiunul când îl casne, ies și ce e urma să mă fac și meste avut și a ies ai soruzul mei o să te zevi în lășon. Dar pe երկրներում մեր մոտ իզերի, բայց ոչ չեք ուզում։ Չէ, մենք ուզում ենք, որ կոնկրետ անուններ ասեք, կան այդպիսի տնտեսվարողներ։ Անուն բնույթ է կրում, տենց ասպարես չկա, որ մենք դիմում բողոք չունենք։